ցանկանում եմ շնորհավորել բոլորիս անկախության օրը, որովհետև դա բոլորիս իսկապես տոնն է, բայց այն պայմաններում, երբ մենք գտնվում ենք հիմա եւ ինչպես ենք դիմավորում այս տոնը, շնորհավորել բառը իսկապես դժվարանում եմ օգտագործել։ Կարող եմ ասել, որ այն մարտահրավերները, որ ունենք հիմա մեր պետականության առջև, երբևէ նախկինում չենք ունեցել, եւ նաեւ այն խորհուրդը, որը այսօրվա օրն է պարտադրում, երբեք նախկինում կրկին չենք ունեցել։ Այս 1 տարվա իրադարձությունները, 44 օրյա պատերազմը, երբ իսկապես արհավիրքով է անցել հայ ժողովուրդը, հազարավոր հերոս տղերքի մարտիրոսման պայմաններում, դժվար է խոսել տոնի մասին։ Եվ ես կարծում եմ, հայ ազգի մեջ գերակայող տրամադրությունը հենց դա է։ Ես ունեմ այդ համոզմունքը։ Նաև ավանդական հայկական որոշակի տրամաբանության մեջ դիտարկելով, մենք առնվազն 1 տարվա գոնե տրամաբանություն պետք է պահենք այն իրադարձությունների վերաբերյալ, որ տեղի ունեցան այն միջազգային հանցագործությունների, հայ ժողովրդի, հայ ազգի զինվորների նկատմամբ։ Իսկապես բարդ պայմաններում ենք գտնվում, եւ օրվա խորհուրդը նաեւ հենց ուղղակի տրամաբանությունն է նաեւ ուշում, որ պետք է լինել եռաբլուրում։ Սա է։ 1 տարվա դրամաբանության մեջ ենք փորձում տեղավորվել, հաշվի առնելով հայկական ավանդույթը, բայց իշխանությունը ըստ էության իշխանության համար 1 է, նույնիսկ զոհված ինտարաղների ծնողները պահանջում են չեղարկել գունագեղի մասշտաբային միջոցառումը, բայց այդուհանդերձ այսօր տեղի է ունենալու այն, և զուգահեռ իրականություն է։ Ինչպես կարող եք մեկնաբանել? Ես մեկնաբանել իսկապես դժվարանում եմ։ Կարծում եմ, հարցի հասցեատերը հենց հանդիսանում են ձեր վկայակոչած անձինք, որոնք դա նախաձեռնում են։ Ես առնվազն, այո, ընդունում եմ այն տրամաբանությունը մարդկանց, որոնք ասում են, որ անկախության տոնը միշտ պետք է նշվի, բայց ցանկացած իրավիճակում լինում են բացառություններ, և ես կարծում եմ, այսօր հենց մենք գտնվում ենք այդ բացառության մեջ։ Կարծում եմ, բոլոր այն գործողությունները, ծախսերը, որոնք կատարվեցին, կարող էր արվել լրիվ այլ նպատակով, լրիվ այլ։